Մեզ փորձում են ներքաշել մի նոր արձակախնդրության մեջ։ Մենք այսօր սկսում ենք մեր գլխավոր հաղթաշարը։ Սիրելի երիտասարդություն, սիրելի ժողովուրդ, ես 15 ամիս է գտնվում եմ այս բանտում, սա բանտ է, սա իմ դռան վրա գրած է detention center, բայց սա բանտ է, ստեղ գտնվում են ածախուզներ, նարկոմաններ, անօթևաններ եւ այլն։ Ես ամենամեծ ժամանակահատվածով 15 ամիս է ես ստեղ եմ, ամենամեծ պատիժը կրողը ես եմ ստեղ, վարչական ինձնից ավել ոչ մեկը չկա, ամենը քաղաքացիները այս բանտում մի տարուց ավել չեն պահվում, մաքսիմալ ժամկետը 1 տարի է, որտեղ այս բանտը նախատեսված չի մի տարուց ավել մարդուց տեղ պահել, որտեղ այս բանտը, բանտախցերը, որտեղ չկա պատուհան, որտեղ որ դուք արևի լույսը տեսնում եք ընդամենը շաբաթը մեկ-երկու անգամ, որտեղ տրվում է ժամկետանց սնունդ, հոսպիտալի սնունդ, թունավոր սնունդ, ինչ որ ես ասեմ, այս ամենը մենք բողոքարկում ենք, բողոքարկել ենք դատարաններում, մենք դատի ենք տվել այս բանտին, մենք դատի ենք տվել իշխանությանը, բայց ինչ է, գնում ենք դատարան, դատարան ասում է, սա իմ տիրություն չի, բողոքում ես FBI-ը, ոչ մի ձև չկա, գնում ես դատախազին, դատախազը ասում է, ես իրավունք չունեմ միջամտելու, ուզում ասեմ, կոռուպցիան է բարձր այստեղ, որ Հայաստանը, Ռուսաստանը, ու ասեցի, Հայաստանը կոռուպացված է, Ռուսաստանը կոռուպացված է, Բելառուսը կոռուպացված, այդ երկրները գլուխը պատով են տվել սրանց դեմը, եկեք ստե տեսեք կոռուպցիա։ Ես այս 15 ամիսը խոշտանգվում եմ ստեղ, կեղտոտ սպիտակեղենների մեջ փոխում ամիսը մի անգամ։ Ո՞ւ համար, ձեր համար, ձեր, հակառակ դեպքում ես մի օր հետո ազատության մեջ էի, եթե համաձայնվեի սրանց հետ։ Մի օր հետո։ Ես այս պատիժը ստեղ, այս խոշտանգումը կրում եմ ձեր համար, որ դուք այդ օրը գնաք քվեարկեք։ Ինձ եկան գողացան իմ տնից, դռան դեմից, փոսի տղամարդիկ գողացան բերին գցին ստեղ կեղծ մեղադրանքով, ինչի համար, որ ես չմասնակցեմ ընտրություններին, որ ես կոտրվեմ, որ ես իմ գլուխը խոնարհեմ, համաձայնվեմ սրանց հետ, Նիկոլի վարած քաղաքականությունը, թուրքերը կհալածվեն Հայաստան և անեն այն, ինչ որ արել են 15 թվին մեր հետ։ Ես 15 ամիս է ես զրկանքը կրում եմ ձեր համար, սիրելի երիտասարդություն, ձեր, որ դուք ապրեք նորմալ երկրում, որ դուք դառնաք, մնաք հայ, որ դուք չդառնաք թուրք,